Բարի օր, Ազատության ուղիղ եթերում թարմ լրատվությամբ դրատվական թողարկումն է։ Քննչական կոմիտեն այսօր 7 ժամ շարունակ խուզարկել է Երևան Today լրատվական կայքի խմբագրությունը։ Երևան Today-ը այն լրատվամիջոցն է, որ կապվում է Ռոբերտ Քոչարյանի անվան հետ եւ որին վերջերս հարցազրույց էր տվել Քոչարյանը։ Քննչական կոմիտեից հայտնել են, որ խուզարկությունը կատարվել է ԱԱԾ եւ ՀԿՑ Պետերի գաղտնալսման փաստով հարուցված քրեական գործի շրջանակներում։ Խմբագրությունից արգրավել են մի քանի համակարգիչներ։ Խմբագրությունում կատարվող խուզարկությունը որևէ առնչություն չունի իրականացվող լրագրողական գործունեության հետ, այլ բացառապես ուղղված է ապահովելու քրեական գործով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննությունը, նշում է քննչական կոմիտեի հայտարարությունը։ Կայքի խմբագիրը մինչդեռ անօրինական է համարում իրավապահների գործողությունները, շեշտելով, որ իրենք կապ չունեն Քոչարյանի հետ։ Գաղտնալսման ձայնագրությունն էլ հրապարակել են մյուս կայքերից ավելի ուշ։ Ռոբերտ Քոչարյանը կապ չունի կայքի հետ։ Սեփականատեր չէ։ Կայքի սեփականատերը հանդիսանում է Վարդան Հովնանյանը, որի մասին բաց ինֆորմացիա կարող եք նայել, մնացած թե ինչ են ասում, ինչ են գրում, դա արդեն երկրորդական բան է։ Երևան Today կայքի սեփականատերը Ռոբերտ Քոչարյանը չէ, ոչ էլ կապ ունի։ Ոչ, կապ չունի։ Ես համարում եմ մեր գործունեությունը վնասելու փորձ։ Սկզբից վնասում են, հետո եթե մեր համակարգիչներում ոչի բան չգտնեն, միևնույնն է իրենք բանը չեն են մի հատ հայտարարել, որ ստուգեցին, ոչինչ չգտան։ Ու արդեն տպավորությունը թիշ որ մտել են հանցագործություն են բացահայտում։ Ձեր կարծիքով ինչու հենց Երևան Today-ում է դեպքում մեկ ամիսից։ Որովհետև ընդամենը ամսի 11-ի երեկոյան արդեն շատ լավ քսեին տվել մեր վրա իրանց ֆեյքերին։ Ամսի նույն նյութը, ամսի 11-ի երեկոյան տարածվում է սայթերում, որ մենք դրել ենք դա 2 օր շուտ։ Եվ ինչքան էլ փորձագետները բացատրեցին, որ 2 օր շուտ չեն դրել, դա Google-ի ինչ-որ խնդիր է, միևնույնն է, այդ տարածվում էր։ Եվ նույն Google-ում չգիտես ինչու ուշադրության չարժանացավ այն, որ ՀԿՑ պետի եւ ԱԱՑ տնօրենի ասուլիսի մասին էլի ցույց էր տալիս, մենք 2 օր շուտ ենք դրել։ Իմ համակարգը շուրջ օրի աշխատանքային համակարգիչ է, ես փաստորեն զրկվում եմ աշխատելու հնարավորությունից, մեր երեխեքը զրկվում են աշխատելու հնարավորությունից, որովհետև 4-5 բան են տարել, սկավառակներ են տարել եւ փաստորեն խմբագրության աշխատանքը պարալիզացված է, իրանք չգիտեն թե երբ կարան վերադարձնել դրան։ Կապարանը կնքել են, ինչ որ բան արքել։ Կապարանը կնքեցին եւ Երևան Սիթիի տոպրակներով տարան։ Հստակ է, որ կատարվել է կոպիտ խախտումներով ստեղի գործողությունները։ Եթե ես չգիտեմ, ինչ են փնտրում, եթե այսինքն որտեվ իրենք արձանագրեցին, որ ինչ փնտրում են, չկա, բայց տարան։ Հիմա եթե պետք է ինչ-որ բան գտնեն, ուրեմն կգտնեն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ Իմքայլ Դաշնքի հարաբերությունները Երևանից բավական սրված են։ Երեք Նայարա Զոհրաբյանը Քարոզ Արշավի ընթացքում շատ կոշտ արտահայտվեց Իմքայլ Դաշնքի մասին, նրանց մեղադրելով սոցիալական ցանցերում իրենց դեմ արշավ իրականացնելու համար։ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքապետի Թեկնածուն հերքեց, թե կապ ունեն Ռոբերտ Քոչարյանի հետ, փոխարենը մեղադրեց Իմքայլ Դաշնքին իրենց ցուցակում նախկին իշխանությունների մերձավորներին ընդգրկելու համար։ Զոհրաբյանը նաև բանավեճի հրավիրեց Հայկ Մարությանին, միաժամանակ կասկած հայտնելով, թե վերջինս կհամաձայնի։ Այսօր Հայկ Մարությանը արձագանքել է, կհամաձայնի բանավիճել, եթե դրան մասնակցեն քաղաքապետի բոլոր թեկնածուները։ Իմքայլ Դաշնք համարյոք։ Հայկ Մարությանը պատրաստ է նախընտրական բանավեճի, միայն թե պայմանով, որ կլոր սեղանի շուրջ միաժամանակ լինեն քաղաքապետի բոլոր 12 թեկնածուները։ Ի պատասխան Նաիրա Զոհրաբյանի երեկվա քննադատությանը, թե Մարությանը վախենում է բանավեճից, թաքնվում Նիկոլ Փաշինյանի թիկունքում, քաղաքապետի թեկնածուն ասաց՝ կշարունակի չեզոքությունը, կոռեկտությունը պահպանել։ Նախ ամեն ուժը ընտրում է իր ոճը, սկսենք դրանից, հա, Քարոզ Արշավի ամեն ուժի դա որոշելիքն է ինքը ոնց է Քարոզ Արշավը անցկացնում։ Իսկ կապված դեպատների հետ ասեմ, որ շատ կարևոր է մեզ համար, որ լինի արդար, այսինքն մենք ունենք 12 թեկնածու, հաստացի ես ունեմ 11 օպոնենտ, 11 հավասար օպոնենտ, և ես պատրաստ եմ գնալ դեպատների և շատ ողջունում եմ այդ միտքը, բայց պետք է լինեն բոլոր մրցակիցները, այսպես ասեմ բոլոր թեկնածուները, և պետք է լինեն հավասար պայմաններ բոլորի համար, ոչ ոք համար չի կարելի տալ ինչ-որ առավելություն կամ ինչ-որ խտրականության տարեր, հա, որ պարունակի այս ամեն ինչը, այնպես որ շատ մեծ աճուկով կգնանք մենք դեպատների բոլոր մանավիճակ, եթե ցեղանի շուրջ 12-ն էլ նստած, միայն այդ դեպքում։ Իհարկե, որ բոլորը ունենան հավասար պայմաններ, հավասար ժամանակ, հավասար պատասխաններ ու պայմաններ, սա շատ կարևոր է։ Իր հետ առանձին դեպատի
ոչ միայն իր, ընդհանրապես ոչ մի տեխնացուի չի կարելի տալ նախապատվություն, որովհետև կա ինձ համար 11 կոմպոնենտ, ինչու պետք է ինչու մեկի համար առավել լինի կամ պակաս լինի։ Եվ նաև այն մասով, որ դուք թաքնվում եք Փաշինյանի հետևում, ներողություն իհարկե ձեզ տղամարդկության կոչեր անում գալ տղամարդավարի խոսել իր հետ։ Սա ինչ որ քաղաքական ինչ-որ պրիոմներ է, այսպես ասեմ, որպեսի ինչ-որ արդյունքների հասնեն, բայց մեր թիմը պահպանում է իր չեզոքությունը բոլոր մրցակիցների հանդեպ։ Հիշեցնենք, երեք Բարգավաճ Հայաստանի թեկնածու Նաիրա Զոհրաբյանը սուր քննադատության էր ենթարկել Հայկ Մարությանին, նրան հրապարակավ կանչելով բանավեճի։ Փախնում է, չի գալի, գա ինչ խոսա, գա իմ հետ քաղաքական հարթակում, ինչ բանավեճի, բախենում է, հիմա էլ ասում եմ, տղամարդ ես, հրավիրում եմ բանավեճի, արի առանց Նիկոլի։ Նաիրա Զորաբյանը նաև ասել էր, թե Մարությանի գլխավորած «Իմ քայլը դաշինքի» ցուցակում Սերժ Սարգսյանի «Փեսա» Միքայել Մինասյանի ազգականն է, «Սանիկը» Սերժ Սարգսյանի մերձավորը։ Հիմա մենք ենք սերժական ռոբական, թե դուք։ Մենք միշտ ոչ թե ինչ-որ արյունակցական կապերով ենք մարդկանց նայում, այլ իրենց գաղափարներով, իրենց արած քայլերով կյանքում, իրենց մոտեցումներով, բայց երեկվա հայտարարությունից հետո ինձ էլ հետաքրքրեց, ես խնդրեցի մեր աշխատողներին, որպեսզի մի հատ տեսնեն այդ ինչ էր, ոնց էր, ուրեմն պարզվեց ինչ, նախ մենք ունենք մեր ավականյում մարդ Միքայել Հասրացյան անուն ազգանունով, որը նաև Միքայել Մինասյանը ունի քերու տղա այդ անունով, այսինքն նույն անուն ազգանուն ունեն, բայց ընդհանրապես տարբեր մարդիկ են, վաստացի սա ապատեղ եկատվություն է, Զորի Բալայանի հետ կապած, Բալայան ազգանունով էլի մարդ ունենք, կապնվեցին մեր աշխատողները Զորի Բալայանի ընտանիքի հետ, և հենց իրենք հաստատեցին, որ այդ մարդը ոչ մի կապ չունի իրենց հետ, մի խոսքով ուզում եմ ասեմ, սա ապատեղ եկատվություն է։ Ազգային ժողովում ճեպազրույցների առանցքային թեման էլ այսօր Բարգավաճ Հայաստան «Իմ քայլը դաշինք» փոխադարձ մեղադրանքներն են։ Այսօր ելք խմբակցության ղեկավար Լենա Նազարյանը ասաց, իրենց ցուցակում նախկին իշխանության կողմնակիցներ չկան և հիշեցրեց Բարգավաճ Հայաստանին նախկինում բազմաթիվ հանրապետական ամետ քվեարկությունները։ «Իմ քայլը դաշինքն» ու Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները մեղադրում են միմյանց սև PR-ի մեջ, մասնավորապես Ծառուկյան դաշինքի պատգամավոր Գագիկ Ծառուկյանի խոսնակ Իվետա Տոնոյանն այսօր հայտարարեց. օրեր շարունակ սոցիալական ցանցերում, կայքերում տեղեկատվական տերոր և ռեկետ է իրականացվում իրենց դեմ, ընդ որում ըստ Տոնոյանի դրան մասնակից են նաև նախարարությունների աշխատակիցներ և մոտ 1000 կեղծ օգտատերեր։ Մեր բազմաթիվ փաստեր արդեն իսկ մենք ունենք մեր ձեռքի տակ և առաջիկայում պատրաստվում ենք այդ փաստերը ներկայացնել նաև եվրոպական կառույցներին, մասնավորապես գիտեք, որ Հայաստանում է գտնվում Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը Միատովիչը, և այդ փաստերը նաև նրան են ներկայացվելու ամենակոպիտ վիրավորական ձևակերպումներով թեկնածուի հասցեին, նրա մտերիմների, ազգականների հասցեին, և այսպես սպառնալիքներ, կոչեր, և այս ամեն ինչը իրականացվում է, կարող եմ վստահաբար ասել, որտեղ այդ փաստերը նաև կան, պետական նախարարությունների, աշխատակիցների, այսպես իրենց անձնական էջերում համատարած ատելություն, ագրեսիա են քարոզում կոնկրետ Նաիրա Զորաբյանի հետ կապված։ Իվետա Տոնոյանի փոխանցմամբ հենց այս իրավիճակին է երեք հանրահավաքում անդրադարձել Նաիրա Զորաբյանն, ասելով, թե ԲՀԿ-ին մեղադրում են իշխանության հետ կապեր ունենալու մեջ, մինչդեռ հենց Սերժ Սարգսյանի մերձավորներն են «Իմ քայլը դաշինքի» ցուցակում տեղ գտել։ Ի դեպ, Ծառուկյան դաշինքի պատգամավոր Վահե Ինֆյաջյանն այսօրվա ճեպազրույցում կրկին անուններ տվեց, շեշտելով, թե «Իմ քայլը դաշինքի» ցուցակում տեղ են գտել նախկին իշխանությունների հետ սերտ առնչություններ ունեցող անձինք։ Վիկտոր Մնացականյան 4 հորիզոնականն է զբաղեցնում և հանդիսանում է Միքայել Մինասյանի «Սանիկը»։ Իզաբելա Աբգարյան նախկինում պուակում է աշխատել նախագահականում, լրատվական բաժնում, Հակոբ Բալայան, Զորի Բալայանի, նախկին Սերժ Սարգսյանի խորհրդականի «Զարմիկը»։ Եվ ամբողջական ցանկը և չակերտները դեռևս չենք բացում։ Մինչդեռ ելքխմբակցության ղեկավար քաղաքացիական պայմանագրից Լենա Նազարյանը հակադարձում է Բարգավաճ Հայաստանին, հիշեցնելով կուսակցության անցյալն ու նախկին իշխանությանը մշտապես սատարելու քաղաքականությունը։ Ծառուկյան դաշինքը ապրիլի 17-ին 9 պատգամավորով կողմ է քվեարկել Սերժ Սարգսյանի վարչապետությանը։ Ինչպես նաև այդ կուսակցությունը
մի քանի անգամ կոալիցիայի մեջ է եղել հանրապետական կուսակցության հետ. 2008 թվականի մարտի 21-ին, ինչպես նաև Տիկին Զոհրաբյանը կողմ է քվեարկել Երևանում մարտի 1-ին հատուկ դրություն մտցնելու որոշմանը. Քաղաքապետի թեկնածուների միջև բանավեճը կարևոր է համարում Զարուհի Պոստանջյանը, նշելով, որ պատրաստ է ցանկացածի հետ մտնել բանավեճի մեջ. Նա նաև ասում է, այժմ իրար վրա ցեղ շպրտելու ժամանակը չէ, Երևանի խնդիրները կարոտ են շուտապույտ լուծման։ Երևանի ավականու Քարոզարշավի 8-րդ օրն է, Պոստանջյանի գլխավորած Երկիր Ծիրանին այսօր Քարոզարշավը իրականացնում Քանաքեռ Զեյթունում։ Երևան այսօր կեղտից ու փոշուց մաքրելու կարիք ունի եւ ժամանակը չէ միմյանց վրա ցեղ շպրտելու համար։ Ազատության հետ զրույցում ասաց Երևանի ավականում ընտրությունների մասնակից Երկիր Ծիրանի կուսակցության ղեկավար Զարուհի Փոստանջանը, որն այսօր Քարոզարշավը իրականացնում Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում։ Ցեղ շպրտելու կամ վարկապեկելու կամ պիտակավորելու ժամանակը չէ։ Մենք այսօր պետք է մեր ծրագրային դրույթները ներկայացնենք եւ ասենք ինչպես ենք այդ ծրագիրը մենք իրականություն դարձնելու և բոլորս լծվենք այդ աշխատանքին։ Մնացած խնդիրները քաղաքական իհարկե նույնպես կարևոր են, բայց դրանք մենք կարող ենք լուծել արտահերթ խորհրդարանական ընտրության միջոցով և երբ կունենանք նաև դրա համար համապատասխան սահմանադիր օրենքներ, որը պետք է այս ընթացքում արդեն իսկ ընդունված լինեին, մինչդեռ այստեղ դանդաղում է այդ գործընթացը նույնպես։ Ես կարծում եմ այս տրամաբանության ներքո մենք պետք է շարժվենք և հանուն Երևանի պետք է լինի այս Քարոզարշավը, հանուն Երևանի և երևանցու։ Զարուհի Փոստանջան, Երկիր Ծիրանի, անկարություն և օրենք։ Զարուհի Փոստանջանը կարևորում է քաղաքապետի 12 թեկնածուների միջև բանավեճը։ Ազատությունը Փոստանջանին հիշեցրեց, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքապետի թեկնածու Նաիրը Զոհրաբյանը իմ քայլը դաշինքի ցուցակը գլխավորող Հայկ Մարությանին է հրավիրում բանավեճին։ Հարցին, ում հետ ինք կցանկանար բանավիճել, Փոստանջանն ասաց, որ չի մասնավորեցնի, առանձին անուններ չի նշի։ Ես գտնում եմ, որ ցանկալի է, որ բոլորը, ովքեր ունեն ծրագիր, ովքեր ցանկանում են եւ հավակնում են դառնալ որպես ծառա Երևանին, հանուն Երևանի աշխատել, նրանք բոլորը թող գան բանավեճի եւ ներկայացնեն։ Պետք չէ մասնավորեցնել եւ պետք չէ անուններով միայն հնչեցնել, ովքեր որ թեկնածուներ են, իհարկե նրանք պետք է գան։ Եվ դրանից հետո թող հանրությունը ինքը որոշի, ինքը կողմնորոշվի, թե ում է վարձ որպես քաղաքապետ։ Ամփոփելով Քարոզարշավի շրջանակներում վարչական շրջաններով մեկ շաբաթվա շրջայցերը, կուսակցության նախագահ և քաղաքապետի թեկնածուն նշեց, խնդիրները գրեթե բոլոր տեղերում նույնն են, ամբողջ քաղաքը թաղված է խնդիրների մեջ։ Աղբահանության խնդիրը, աղբի վերամշակման խնդիրը, գերեզմանատների ոչ բարեկարգ վիճակը և նրանց նաև արդեն քաղաքի բնակելի տարածքների մեջ գրեթե տարալուծվելը, ողորմման համակարգի գրեթե բացակայությունը, պուրակների, մայթերի եւ նաեւ անտարածածկ տարածքի վերացումը, սրանք այն խնդիրներն են, որը ակնառու են բոլոր վարչական շրջաններում։ Այս տարիների ընթացքում մեզ ասել են, որ գումար չկա, սակայն Երկիր Ծիրանի ծառայությունը լինելով Երևանի ավականում, Ներդրումի Փոստանջանի ղեկավարությամբ արդեն հաստատել է, որ Երևանի քաղաքապետարանի բյուջեն հարուստ է, ուղղակի չի եղել քաղաքապետ, որը սիրել ու մտածել, որ Երևան ինք քաղաքն է։ Ջանքի, եթե թասիպ ունենան, Զարուհի ջան, իրանք պետք է ասեն, դուք տարոնին հեռացրեցիք, դուք եք ասել, որ Երևանի քաղաքապետն եք ու ամենաարդար ընդդիմադիրն է։ Ամենաարդար, եթե թասիպ ունենան, սաղ մի կողմ կքաշվեն, դուք ձեզ շատ եմ սիրում։ Միակ արժանի քաղաքապետը բոլոր ալիքներով քաղաքի։ Ռաֆի Հովանիսյանը եւս պատրաստ է քաղաքապետի թեկնածուների հետ բանավեճի այսօր հրավիրած ասուլիսում, Հովանիսյանը նշեց, ի տարբերություն ուրիշների, ինքը որևէ նախապայման առաջ չի քաշում։ Բարդ, եւ որ դասարանն է։
Եթե քաղաքացիների մեծամասնությունը Երևանի ավագան ու արտահերտ ընտրություններին ազատ ընտրություն կատարեն, ապա հնարավոր է անակնկալ արդյունք գրանցվի։ Կարծում է ժառանգություն կուսակցության քաղաքապետի թեկնածու Ռաֆի Հովանիսյանը, պատասխանելով ազատության այն հարցին, թե ինչպես է գնահատում ավագան ու ընտրություններին իր հաղթանակի շանսերը, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր ելույթներից մեկում հայտարարել էր, թե հարգում է բոլոր թեկնածուներին, բայց չկա մեկը, որ լինի ավելի սիրելի և մոտ ժողովրդին, այնքան ինչքան Հայկ Մարությանն է, Հովանիսյանն արձագանքեց. Եթե լուր մեծամասնությունը, ոչ ակտիվ մեծամասնություն, ոչ անպայման հրապարակային մեծամասնությունը մասնակցի իր խղճի մտոք ազատ ընտրի առանց նախապաշարումների, ես կարծում եմ, որ մենք ունենանք մի քիչ ոմանց համար անակնկալ արդյունք, որտեղ ունենանք առողջ ներկայացվածություն դարբեր ուժերի, նոր Երևանի, նոր ավականի։ Ազատության մեկ այլ հարցին, թե արդյոք Ռաֆի Հովանիսյանը պատրաստ է մյուս 11 քաղաքապետի թեկնածուների հետ բանավեճի մասնակցել, ասաց պատրաստ է անգամ կեսի հետ բանավիճել, եթե նման առաջարկ լինի։ Նրանք, ովքեր խոսում են դեպատների մասին, ոմանք, ովքեր խոսում են դեպատների բանավեճերի մասին, եղել են այդ ցուցակում, որոնք ցուցակից, որոնք հրաժարվել են մեզ հետ բանավեճից։ Այնպես որ հեշտ է խոսել բանավեճի մասնակցության մասին, մարդահրավերներ դել, ես անցամ պատրաստ եմ 12 ուժերի ներկայությամբ, բոլորի ներկայությամբ, դրանց կեսի ներկայությամբ, թեթարթեր, ինչպես եղել է 1-2 անգամ, մասնակցել առանց նախապայմանի, բայց հետաքրքիրը այն է, որ կան ուժեր, որոնք ձև են կտել չմասնակցել, դնելով այս կամ այն նախապայմանը, կամ անգամ հիմա բանավեճի առաջամարտիկի դերակատարման մեջ են, բայց իրենք են հրաժարվել բանավեճից։ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայրը Ալեքսանդր Սարգսյանը հայտարարությամբ է հանդես եկել, որում անդրադարձել է Նիկոլ Փաշինյանը իրեն ուղված կոչին։ Փաշինյանը, հիշեցնենք, Դավթաշենում իր ելույթում նշել էր, որ միայն մեկ բանկում Սարգսյանը ունի 30 միլիոն դոլար և կոչ էր արել նրան մեկ շաբաթվա ընթացքում այդ գումարը բյուջե մուտքագրել։ Ալեքսանդր Սարգսյանը իր հայտարարության մեջ մեղադրել է Փաշինյանին բանկային գաղտնիք հրապարակելու մեջ, նշել է, որ իր միլիոնները օրինական են և քանի դեռ չի հաստատվել, որ ապօրինությունը տեղի ունեցել, դրանք չեն կարող բռնագանձվել։ Սարգսյանը նշել է, որ հարստացել է նախ Ռուսաստանում 90-ականներին 10 տարի բիզնես իրականացնելով, ապա Հայաստանում աշխատելով։ Սերժ Սարգսյանի եղբայրը վարչապետին հորդորել է կոչ անել իրավապահներին վերադառնալ օրինականության դաշտ, վերադարձնել իրեն և ընտանիքին պատկանող գույքն ու դրամական միջոցները, կալանքից ազատել դրամական միջոցները։ Միևնույն ժամանակ Ալեքսանդր Սարգսյանը նշել է, որ եթե իրեն հանգիստ թողնեն, ինքը պատրաստ է իր միջոցների որոշ մասը որպես բարեգործություն նվիրաբերել Հայաստանի Հանրապետությանը։ Այս հայտարարությանն արձագանքել է վարչապետի խոսնակը։ Հայտարարությամբ է հանդես եկել նախկին նախագահի եղբայր Ալեքսանդր Սարգսյանը, նշել է, որ այդ գումարները, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրավակի ժամանակ ասել էր, դա իմ օրինական գումարներն են, ես բիզնեսով եմ զբաղվել, ինչու ես պետք է վերադարձնեմ, դա պետ բյուջե, ես չէ, որ պաշտոնյա չեմ եղել, դեռ ավելին այդ գումարները չեմ հանել Հայաստանից, ներդրել եմ բանկային, և այսպես մեղադրում է նաև վարչապետին, ասում է, այդ բանկային գաղտնիք է հրապարակել, ապօրինի կերպով, հա, կալանքի տակ են իմ գումարները, իմ ունեցվածքը։ Անիևան, ինչ կարող եք ասել այս հայտարարության հետ կապված։ Վարչապետը արել է իր կոչը, պարոն Սարգսյանը արձագանքել է այդ կոչին, հիմա ուղղակի պետք է սպասել իրադարձությունների հետակազմանը։ Դա ես ասեցի, ասեմ, դա այդ իր կապ ունենալու կամ կապ չունենալու, իսկ դա իրադարձությունների հետագա զարգացումը, վարչապետը որևէ կոչ անելուց առաջ տիրապետում է ամբողջական ինֆորմացիային տվյալ դործով, հա, մնացածը ցույց կտա արդեն ժամանակը ու բոլորը կտեսնեն։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ <_
Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինը եւ Ռեջեփ Թայիպ Էրդողանն այսօր Սոչիում քննարկելու են երկկողմ հարաբերությունների զարգացման եւ Սիրիայի իրավիճակի խնդիրները։ Կրեմլը հայտնել է, որ Էրդողանն աշխատանքային այցով է ժամանում Ռուսաստան։ Անցած ուրբաթորը Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն ասել է, որ դեռ սեպտեմբերի 7-ին Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի ղեկավարները Թեհրանում քննարկել են Սիրիայի Իդլիբի շրջանի, ինչպես նաեւ առաջիկայում Սիրիայում սահմանադրություն ընդունելու հարցերը։ Ռուսաստանը եւ Թուրքիան Սիրիայում աջակցում են միմյանց դեմ պայքարող ուժերին։ Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադի բանակը ռուսների եւ իրանցիների օգնությամբ ծրագրում է լայնածավալ գործողությամբ գրավել դերևս զինյալների կողմից վերահսկվող շրջանը։ Անկարան նախազգուշացրել է, որ Իդլիբի վրա այդ օրինակ գրոհը կարող է հանգեցնել մեծ արյունահեղության։ Շվեյցարիան Ռուսաստանից պաշտոնապես պահանջել է դադարեցնել լրտեսական ակտիվությունը։ Բեռնում արտաքին գործերի նախարարությունը հանդես է եկել այդ հայտարարությամբ այն բանից հետո, երբ անցած օրերին գրանցվել է ռուսների կողմից լրտեսական առնվազն 2 միջադեպ։ Նախարարությունը չի նշել, թե խոսքն ինչ ակտիվության մասին է, սակայն շվեյցարական մամուլը հաղորդել է, որ Շպից քաղաքում ռուս լրտեսները փորձել են տվյալներ ստանալ Նովիչոկ տեսակի նյարդապարալիտիկ նյութն ուսումնասիրող գիտական լաբորատորիայի մասին։ Ըստ Բրիտանացիների ռուսական հատուկ ծառայությունների գործակալները հենց այդ նյութով են փորձել այս տարվա մարտին Սոլսբերիում սպանել ռուսաստանցի նախկին լրտես Սերգեյ Սկրիպալին եւ նրա դստերը Յուլիային։ Սեպտեմբերի 15-ին Շվեյցարիայի կառավարությունը հաստատել է Հոլանդիայի պատկան մարմինների հաղորդագրությունն այն մասին, որ Հոլանդիայում ձերբակալվել եւ արտաքսվել են երկու ռուսաստանցիներ, ովքեր փորձել են հայթայթել շվեյցարական լաբորատորիայի աշխատանքին առնչվող տեղեկություններ։ Չինաստանի հարավում գտնվող Գուանջոնի նահանգում ավելի քան 2,400,000 բնակիչ է տարհանվել այն բանից հետո, երբ արտակարգ իրավիճակների կառույցները նախազգուշացրել են Մանգհուտ մրրիկի մոտենալու մասին։ Մանգհուտը արդեն հարվածել է Ֆիլիպիններին եւ Հոնկոնգին, ինչի հետևանքով տասնյակ մարդիկ զոհվել են։ Հոնկոնգի պաշտոնյաների փոխանցմամբ ավերիչ մրրիկը լուրջ վնաս է հասցրել, ավելի քան 300 մարդ վիրավորվել է։ Ֆիլիպինների հյուսիս հասած Քամու արագությունը կազմել է ժամում 205 կիլոմետր։ Մրրիկի առաջացած սողանքների, հեղեղումների եւ շենքերի փլուզման հետևանքով սեպտեմբերի 16-ի դրությամբ զոհվել է առնվազն 64 մարդ, առնվազն 43 մարդ համարվում է անհետ կորած։ Ռուսաստանի զինվորականները հայտարարել են, թե Malaysia Airlines ընկերության Ամստերդամ Կուալա Լումպուր չվերթը կատարող Boeing ուղևորատար օդանավը 2014 թվականի հուլիսի 17-ին Դոնբասի օթային տարածքում ոչնչացվել է 1986 թվականին արտադրված Բուկ տեսակի հրթիռով։ Այն ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ժամանակին տրվել է խորհրդային Ուկրաինայի տարածքում տեղակայված հակաօդային պաշտպանության ստորաբաժանմանը եւ ԽՍՀՄ փլուզումից հետո չի վերադարձվել Ռուսաստան։ Արևմտյան փորձագետների փոխանցմամբ Մոսկվան այսօր հանդես է եկել այդ հայտարարությամբ, փորձելով կասկածի տակ դնել քմիչների միջազգային խմբի եզրակացությունն այն մասին, որ օթանավը Ռուսաստանից վերված հրթիռով ոչնչացրել են Դոնբասի տարածքում գործող ռուսանջատականները։ Հրթիռը պատկանել է Ուկրաինայի զինված ուժերին։ Այսօր Մոսկվայում ասել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության հրթիռահրետանային վարչության ղեկավար Նիկոլայ Պարշինը։ Օթանավի կործանման հետևանքով զոհվել են բոլոր ուղևորները եւ անձնակազմը միանդամները 298 մարդ։ Այսքան էինք նախատեսել այս եթերաժամի համար։ Հետևեք ազատության թողարկումներին, իսկ հաջորդը մեր եթերում Newsroom-ն է, որ վարելու է Աստղիկ Բեդևյանը։ Հաջողություն։